մենք Արցախը կորցրեցինք։ Դուք իմ հարցը կանխեցիք, այո։ Հա, ես ասում եմ, սա ինձ համար ժամանակավոր է, որտեղ սա համոզմունքն է սա։ Սա այնպես չի է, որ օրինակի համար իր է, որ կորցրեցիր։ Նույնիսկ իրը, որ կորցնում ես, դու ցավում ես դրա համար։ Այդ ցավալու երևույթը ուզում են հանել մեր մեջից։ Այսինքն ես պատկերավոր ասեմ, հող կորցնելը ժամանակավոր է, եթե հող վերադարձնողը կա։ Մտավորական լինելու նույնիսկ մեր պատկերացումն է սխալ, որ ով որ օրինակ հայտնի է, ով որ բարձրագույն ավարտ է եւ այլն, ով որ մի քանի գիրք է գրել, բայց ինչ է գրել։ Այ խնդիրը դրա մեջ է։ Բովանդակության մասին մենք մոռանում ենք եւ ասում ենք, որտեղ են մտավորականները։ Այսինքն 15 թվականին, եթե հետ վերադառնանք 1915 թվականին հայոց ցեղասպանության ժամանակ, տեսեք մտավորականությունը բայկարում էր։ 20 թվականը ինչ պատերազմ էր։ 20 թվականը իմ պատկերացմամբ, քանի որ ես եղել եմ այնտեղ, հաճախ եմ ասել դրա մասին, անհասկանալի եւ ամեն ինչ կար բացի իրական պատերազմից, խաբվածություն, դավադրություն, խարդավանքներ, վերջը ուղղակի ես ասում եմ, որ փառք ու պատիվ մեր բոլոր զոհված տղաների, լույս տղաներին, որոնք որ իսկապես պաշտպանեցին եւ չխնայեցին իրենց կյանքը։ Պարոն Գրիգորյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ մեզ հյուրեք եկել։ Ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Գրիգորյան, ուզում եմ այսօրվա իրավիճակից խոսենք։ Այ պետություն եկեղեցի այս հակամարտությունը։ Ուզում եմ դրանից խոսենք եւ ի վերջո այսօրվա քաղաքական ուժերի վերջնանպատակավորն է։ Դա պետություն եկեղեցի հակամարտություն չէ։ Այսօրվա իշխանություն եկեղեցի, դուք ճիշտ եք, որտեղ եւ նաեւ այսինքն սա ուղղակի եկեղեցու դեմ ուղղված պայքար է։ Այսինքն հակամարտությունը լինում է, երբ որ երկկողմանի է լինում։ Այս դեպքում այդպես է հարվածումը իշխանության կողմից է։ Եկեղեցին չի հարվածում որևէ մեկին, մեր հայ առաքելական եկեղեցին որևէ մեկին չի հարվածում, հակառակը հայ առաքելական եկեղեցին ի սկզբանե, երբ գոյություն է ունեցել եւ մինչ այսօր պայքարել է հայի ինքնության պահպանման համար եւ ես հաճախ եմ ասում դրա մասին եւ այսօր էլ գուզենայի կրկնել, մենք դարեր շարունակ պետականությունը կորցրել էինք։ Կիլիկյան թագավորությունից հետո մոտ 8 դար մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցին պետականության դեր ստանձնած մեզ բահեց մեր ինքնության մեջ։ Եվ այսօր այս ամենը պատահական չէ։ Ես շատ եմ խոսում դրա մասին, որ հիմա ինքնության դեմ պատերազմ է եւ այս ամենը այս ընդհանուր այդպես կոնտեքստի մեջ պետք է դիտարկել եւ եկեղեցին մեր ինքնության կարևորագույն բաղադրիչ մասն է, եթե ոչ ամենա կարևոր մասն է մեր ինքնության։ Դրա համար ես շատ հաճախ խոսում եմ դրա մասին, հակամարտությունը երկու կողմերի միջև ճիշտ է։ Այդքան եւ երբ որ ասում եմ պետություն եւ նաեւ եկեղեցի, այդպեսի բան չկա։ Պետությունը, եկեղեցին այդպես միաձուլված երևույթ է հայ իրականության մեջ, ինչպես ասացի, որ հենց պետության եւ պետականության դեր էր ստանձնում մեզ պահելով մեր ինքնության մեջ, մեր տեսակի մեջ եւ ստեղծելով հսկայական մեծ համակարգ, որը որ այսօր
գործում է ամբողջ աշխարհում հային պահելու իր արժեքների մեջ, իր տեսակի մեջ, իր մշակութային ինքնատիպության մեջ եւ պիտի գնա այդպես, պիտի շարունակվի այս ամեն ինչը ինձ համար ես ավելի քան վստահ եմ անցողիկ է եւ մենք կհաղթահարենք այս ամենը, որովհետեւ մենք այն ժողովուրդն ենք, որը հաղթահարել է ցեղասպանությունը։ Այսինքն չեն կարողանում սասանել հայ եկեղեցու հիմքերը։ Ոչ ոք չի կարող, ոչ ոք չի կարող եւ եթե որոշ մարդկանց խմբերի իրենց թվում է, որ կարող են սասանել, ապա չարաչար սխալվում են։ Մեր եկեղեցին ամուր է, մեր եկեղեցին նաեւ պիտի ասեմ, ինքը պետք է դիտարկենք իր ամբողջականության մեջ, ոչ թե միայն եկեղեցի որպես տաճար, որպես կառույց շինություն, այլ նաև հոգևորականներով է ինքը այդպես էլ եկել է մինչև օրս եւ եկեղեցին պետք է նայենք հենց ամբողջականության մեջ իր ամեն ինչով։ Պարոն Գրիգորյան, իսկ այսօրվա եկեղեցու դիրքորոշման հետ դուք համաձայն եք, արդյոք այն ամեն ինչ պետք է արվեր, արվում է։ Այսինքն Չգիտեմ, որևէ պատասխան, եկեղեցին ինչպես պետք է պատասխանի այս ամենի ոտնձգություններին, այս ամենի դեմ, իր արժեքների դեմ։ Եկեղեցին ես պիտի ասեմ, ինքը չի կարող իմ պատկերացմամբ չի կարող մտնել եւ դառնալ հակամարտության կողմ։ Եվ իմ պատկերացմամբ մեր ամենայն հայոց վեհապարի մոդեցումը շատ ճիշտ է, պետք չէ հայհոյողին հայհոյել, այլ պետք է գործել, որպեսզի հայհոյողը դադարի հայհոյել։ Շատ անգամ ես ինձ համար էլ այդ կարևոր այդպես ասեմ մարտավարություն է կամ իմ բնավորությունն է Facebook-յան հարթակներում լինում են այդպիսի բաներ, հիմա կարող է մեր հաղորդման սփռելուց հետո սկսեն մարդիկ հայհոյել եւ այլն։ Ես ոչ մեկին չեմ պատասխանել, ես ոչ մեկին չեմ հայհոյում, որովհետեւ սա հարիր չէ։ Չարությունը հային հարիր չէ։ Այլ պետք է մենք մեր բարությամբ հաղթենք չարին։ Ուրիշ տարբերակ չկա եւ մեր եկեղեցին այդ ճանապարհն է ընտրել եւ նոր չէ, ընդհանրապես այդպես է եղել եւ այսօր էլ շարունակվում է։ Պարոն Գրիգորյան, կարծում ձեզ համարել է նկատելի, որ կարծես այսօրվա Հայաստանի իշխանությունները եւ թշնամին գործում են կարծես սինխրոնացված, երբ որ Փաշազադեն սկսում է ինչ-որ հայտարարություններ անել, որոնք ուղղված են հայ եկեղեցու դեմ, միանգամից սկսվում են նաեւ այդ հարձակումները հայ եկեղեցու դեմ նաեւ այստեղ։ Արդյոք դրանք համընկնում են ձեր կարծիքով։ Դե փաստ է, իմ կարծիքով չէ։ Համընկնում են բնականաբար եւ ամեն հայոց կաթողիկոսի ելույթները Եվրոպայում ի պաշտպանություն Արցախին, Արցախի մեր հայրենակիցների վերադարձի, Բաքվում գտնվող մեր հայորդիների, մեր գերիների իրավունքների եւ առհասարակ սա շատ կարևոր մեզ համար գործունեություն է, որը տանում է մեր եկեղեցին եւ մեր վեհապարը։ Դրա համար, ասենք, երբ դրանից հետո սկսում են մեր թշնամիները ինչ որ բաներ ասել մեր եկեղեցու մասին եւ այստեղ գործողություններ են սկսում եկեղեցու դեմ, բնականաբար այդ սինխրոնիզացիան նկատելի է ոչ միայն ինձ համար, այլ բոլորի համար, նույնիսկ այն մարդկանց համար, ովքեր որ իրենք սաթարում են այս իշխանությանը,
երևացող է, ամեն ինչ բարձ է, այսօր բան չկա տակնված, ամեն ինչ որ կատարվում է մեր կյանքում, այդպես իհարկե հաճելի չէ, որ ամեն ինչ բաց է, բայց այն ինչ որ կապված է մեր իրականության հետ ընդհանրական իմաստով, ոչ թե անձնական, ընդհանրական իմաստով մենք շատ լավ տեսնում ենք եւ Փաշազադեի այդ հայտարարությունները, որոնցից հետո այստեղ գործողությունների անցնելը իշխանության կողմից այդ բարձ երևույթ է, այնպես որ միայն ինձ համար չէ, կարծում եմ բոլորն էլ համաձայն են, շատ մարդիկ նաև չեն խոսում դրա մասին, բայց սա իրականություն է։ Բայց օրինակ ակնհայտ է, դուք էլ նոր շեշտեցիք, որ հիմա կարծես մենք ոչ միայն դրսից ենք գրոհը, թշնամու գրոհը, այլ ներսում ունենք թշնամի, եւ պայքարը կրկնակի դժվարանում է այդ իմաստով, բայց գիտակցումը շատերի կողմից Հայաստանում կարծում այնուամենայնիվ չկա, պարոն Գրիգորյան, որ պայքար եւ այստեղ ենք պայքարելու եւ դրսի թշնամու դեմ ենք պայքարելու։ Ինչի հետ է կապված։ Գիտեք, ես այսպեսի նկատառում ունեմ, չգիտեմ կհամաձայնվեք թե չէ, ուղղակի Հայաստանում այսօր մի երկու զուգահեռ իրականություն կա այդ ֆեստիվալների, տոնական մթնոլորտի, այդ իրականությունը, որ փորձում են ստեղծել, որպեսզի ժողովրդին շեղան իրական խնդիրներից։ Եվ դա կարծում եմ ժողովրդի մի մասի մոտ իրոք թյուրըմբռնում է ստեղծում, որ իրոք ամեն ինչ շատ լավ է եւ մենք ճիշտ ուղիով ենք գնում։ Այդ երկու իրականություններն են խնդիրը եւ ժողովուրդը կարծես չկողմնորոշվի։ Դուք ինչ կարծիք ունեք այս կապակցությամբ։ Իմ պատկերացմամբ, եթե տարբեր երկրներում, շատ երկրներում մի 2-3 իրականություն է լինում, մեր մոտ բազմակի են իրականություններ, այսինքն նույն ընտանիքում տարբեր իրականության մեջ ապրող մարդիկ կան, ուր մնաց ընդհանուր հասարակության մեջ, այո, տարբեր իրականություններ են, միջոցառումները իրենց հերթին, այնինչ որ մենք օրինակ կատարվում է մեզ հետ ընդհանուր առմամբ մեր ինքնության դեմ հատուկ պայքար է գնում եւ այսօր, այսինքն շատ մարդիկ իմ պատկերացմամբ ամենայն հարգանքով բոլորին իրենք որոշ մարդիկ մոլորության մեջ են, որոշ մարդիկ ծրագիր են իրականացնում, այսինքն իսկ մենք կարող ենք ազատվել այդ ամեն ինչից, եթե շատ կարևոր մի խնդիր կա, քաղաքականության շղարշի տակ է առնվում այս ամեն ինչը, այսինքն ասում են քաղաքական է, ելնում ես, խոսում ես ազգային ինքնության պահպանման մասին, ասում են քաղաքականացված է, խոսում ես մեր մշակութային ժառանգության պահպանման մասին, քաղաքականացված է, ամեն ինչ կա, եթե պայքարում ես քո ազգային եւ պետական իրավունքների համար, որը որ հասարակ իրավունք է յուրաքանչյուր քաղաքացու, Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Մի անգամից ասենք թե քաղաքական դաշտ են տանում, դրա համար այս ամեն ինչ այդպես է մնում։ Ասում են քաղաքականացված է, տարբեր հազար բևեր կա եւ այլն, այդպես չի, այդպես չի։ Երբ որ օրինակ ես տեսնում եմ, որ խնդիր կա որևէ հայի հետ, ես փորձում եմ օգնության հասնել, փորձում եմ իմ ներդրում անեմ, որ այդ խնդիրը չլինի, երբ որ խնդիր կա սահմանին, միշտ ես գնացել եմ, անկախ դրանից ես ոչ զինվորական եմ, ոչ բան, որևէ ժամանակ, եւ դրա համար ասում եմ, ինձ մի ասեք, որ իմ պայքարը քաղաքական է, ոչ, իմ պայքարը ազգային է, եւ մեր ազգային իրավունքների եւ պետական իրավունքների համար է, երբ որ ես գնում էի Արցախ, դրա մեջ ինչ քաղաքականություն կար, պատերազմների ժամանակ, երբ որ Հայաստանի սահմանին որևէ բան է լինում, եւ ես գնում հասնում եմ այնտեղ, իմ հայրենակցի կողքը կանգնելու, դրա մեջ ինչ քաղաքական բան կա, դրա համար շահարկումները շատ են, եւ այդ շահարկումների պատճառով եւ այդ շղարշի քաղաքական այդպես ասած պատճառով շատ մարդիկ մոլորված են, բայց ես չեմ կարծում, որ մեր հայրենակիցների այս վիճակը երկար կտևի, որտեղ եթե մենք համեմատենք օրինակի համար մի քանի ամիս առաջվա հետ,
Այսօր տարբեր է պատկերը եւ նաեւ կան հատուկ ուսումնասիրություններ, որոնք որ ցույց են տալիս, կարծում եմ ձեր նաեւ մեդիան արել է նման ուսումնասիրություններ, ամեն օր արդեն փոխվում է, որովհետեւ բոլորն էլ արդեն մտածում են մենք արդյոք պիտի հացիվ ապրենք, թե բանիվ, այսինքն մինչև երբ մեր խապված լինելը պիտի հանդուրժենք եւ մարդկանց աչքերը բացվում են, չեն կարող այդպես մնալ, ոչ մի բան չի կարող կասեցնել ճշմարտության հաղթանակի ճանապարհը, մենք արդարության համար ենք պայքարում, արդարության համար եւ հայը միշտ էլ արդարության համար պայքարել է եւ վերջում հաղթել է, նույնիսկ ասում եմ, նույնիսկ մենք մահն ենք հաղթել, ինչպես մեր սասունցիներն են ասում, դուք մեզ կարող եք սպանել, բայց մեզ չեք կարող հաղթել եւ մենք այդ 1915 թվականին եւ մինչեւ է դեռ սկսվել ջարդը, ցեղասպանությունը մենք հաղթահարեցինք ունենալով մեր մեջ 1.5 միլիոն հայի լույսը, որ մեզ համար այո լույս դարձան, լուսավորեցին մեր ճանապարհը եւ եկանք ասանք 18 թվականին վերակերտեցինք մեր պետականությունը 1918 թվականին այնպես որ մենք արդար ենք ու ճշմարիտ ենք, մենք կանգնած ենք մեր ակունքների մոտ, մենք չենք ուզում հեռանալ մեր ակունքներից, մեր արմատներից եւ մենք սա մեր իրավունքն է, սա աստվածային իրավունք է, որ մեզ Աստված ծնել է կյանք է տվել որպես հայ։ Ես կարող եի ծնվել ուրիշ ազգի Աստվածչանի։ Բայց դուք հեշտ ապրեք, այո, հա, բայց ասենք հիմա ես այդպես եմ, ես չեմ ուզում բայց ճանապարհին անդառնալի կորուստներ ունեցանք, պարոն Գրիգորյան։ Այո, կորուստներ։ Հայրենիք կորցրեցինք մեծ մասը։ Հայրենիք կորցնելը, ասեմ մի բան, ինձ համար ժամանակավոր է, եթե վերցնենք ընդհանուր այդպես ժամանակի, պատմության, ընթացքի չափով, ապա հարաբերական է, այսինքն ինձ համար օրինակ շատ են խոսում, որ մենք Արցախը կորցրեցինք։ Դուք իմ հարցը կանխեցիք, այո։ Հա, ես ասում եմ, սա ինձ համար ժամանակավոր է, որտեղ սա համոզմունքն է սա։ Սա այնպես չի է, որ օրինակի համար իր է, որ կորցրեցիր։ Նույնիսկ իրը, որ կորցնում ես, դու ցավում ես դրա համար։ Այդ ցավալու երևույթը ուզում են հանել մեր մեջից։ Այսինքն ես պատկերավոր ասեմ, հող կորցնելը ժամանակավոր է, եթե հող վերադարձնողը կա, եթե ցանկությունը կա, եթե կամքը կա, եթե արժանապատվությունը կա։ Բայց այս պայքարը այսօր դրա դեմ է, չէ՞ տարվում, երբ արժե համակարգը ոչնչացնում, զրոյացնում ես, արդեն ցանկությունը այդ հողը վերադարձնելու։ Դե դրա համար ասում եմ, չեն հաջողելու։ Այո, շատ մարդկանց մոլորության մեջ են դրել այսօր, բայց այդ ամեն ինչը կանցնի։ Ես վստահ եմ, մեր գենը շատ ուժեղ գեն է։ Հայ ժողովուրդը արարող, ստեղծագործ եւ հարադեպ պայքարի հանուն մարդկության, հանուն ճշմարտության, հանուն ազգային եւ համամարտկային արժեքների։ Մենք այս բանի մեջ ենք մենք, ուրիշ հարթության մեջ չենք։ Այսօր մի քիչ այդպես մոլորված վիճակ կա, բայց կանցնենք։
Բայց հայ գենի մեջ մի բան եմ նկատել, պարոն Գրիգորյան, մեր հայրենակիցների շփվելով հայրենակիցների հետ նկատել եմ, որ մի մասը ովքեր թողում գնում են Հայաստանից, միշտ չէ որ բոլորը ունեն ինչ-որ խնդիրներ աշխատելու հետ կապված։ Ուղղակի այդ հայկական գենը իրենց մեջ վառ ընդգծված չէ կամ իրենք չեն հասկանում ինչ ասել լինել հայ։ Եվ այդ պատճառով են թողում գնում, կարծում եմ։ Չգիտակցել հայկական գենի, չգիտակցում կամ չբացահայտումը իրենց մեջ։ Այդ ֆենոմենը կա մեր ժողովրդի մեջ։ Ինչու եք դա բացատրում։ Կա մեր ժողովրդի մեջ չէ, կա որոշ մարդկանց մեջ, այսինքն կարող ես հաշվել, օրինակ իմ շրջապատում էլ, երբ 2018 թվականին, երբ հեղափոխությունը եղավ եւ շատ իմ շրջապատում հատկապես արվեստի եւ մշակույթի ներկայացուցիչներ փառաբանում էին եւ չգիտեմ ամեն ձև աջակցում էին եւ ինձ ասում էին որ մենք արդեն հրաշքի մեջ ենք ամեն ինչ լավ է լինելու էսա եւ այլն մենք արդեն թակավոր ունենք էս այն եւ այլն իրականություն եմ ասում պատմում եւ այդ նույն մարդիկ իմ ընկերները կարող է հիմա եւ լսեն այսօր իրենք Միացյալ Նահանգներում են շատերը ովքեր սատարեցին ես մի բան գիտեմ մենք պետք է մտածենք որ հայը միայն ծնունդով չէ հայը պատկանելությամբ է այսինքն եթե հայ արգանդից ես ծնվել դերքի չէ պետք է արժանի լինես քո ամբողջ կյանքում պետք է քո ծառայությունը մատուցես քո ազգին քո տեսակին ինչ պիտի անես որ քո ազգը հարադեվի այդ հարցը քո մեջ անընդհատ պետք է ամեն առավոտ բարի լույս Հայաստան պիտի ասես ու սկսես քո գործը անկախ դրանից թե ինչ ես անում քո մասնագիտությունը ինչ է երգիչ ես գոշկակար ես բժիշկ ես զինվորական ես այ մենք այդ օրակարգով պետք է ապրենք դրա համար ասում եմ այն ինչ որ մենք նկատում ենք մեկ որ չասենք որ դա հայի գենն է խոսում այլ կարող ենք լիքը անվանումներ երբեմն ընդհատակ է գնում գենը բայց մի օր գլուխ է բարձրացնելու հավատացեք նույն այդ մարդիկ որոնք որ գնացել են Միացյալ Նահանգներ տարբեր երկրներ եւ այլն Ռուսաստան ինչքան գնացին ես վստահ եմ որ գվերադառնան եւ գվերադառնան իրենց գենին եւ գվերադառնան Հայաստան որ միասին մենք Հայաստանը ամրացնենք Հայաստանը ուժեղացնենք զորեղացնենք ես վստահ եմ ես չգիտեմ ես լավատեսությամբ եմ լցված եւ ասում եմ եկեք տուն բանը երբ որ խնդիր է լինում դու չես թողնում չէ տունդ գնում ես ուրիշ տեղ խնդիրներ են լինում տանը չէ եկեք տուն միասին շենացնենք մեր երկիրը եւ դրանով ձեր նպաստը կունենաք որովհետեւ արդարությունը հաղթի որովհետեւ ճշմարտությունը հաղթի այս սուտը որ մենք մեջն ենք այսօր եւ մենք քիչ առաջ որ ասացիր տարբեր միջոցառումներ բան եւ այդ ամեն ինչը սուտ է օրգանական չէ եւ յուրաքանչյուր մարդու իրավունքն է իր բայկարը մղել Ուզում էի խոսենք մտավորականներից, այլ լսում էի ձեր հարցազրույցներից մեկը, դուք ասացիք, որ հայկական ինքնության այդ պահպանության խրամատում մեծ գործ ունեն անելու մտավորականները։ Արդյոք իրենք գիտակցում են, ես բոլորի մասին չեմ խոսում, բայց հիմնական մասը գիտակցում են, թե ինչպիսի ժամանակներում են ապրում եւ ինչ խնդիրներ ունեն իրենց առջև դրված։ Եթե ընդհանրականի մասին Որ թիրախներ ինքնությունն է, ես դա նկատի ունեմ։ Հա, եթե մենք ընդհանրականի մասին մտածենք, այսինքն եթե գիտակցումը լինի, ապա շատերը կլինեին այդ խրամատում։ Որովհետև ես գիտեմ, որ մտավորական լինելը դա հենց ինքը բայկարող լինելն է։
այսինքն մտավորական լինելու նույնիսկ մեր պատկերացումն է սխալ, որ ով որ օրինակ հայտնի է, ով որ բարձրագույն ավարտ է եւ այլն, ով որ մի քանի գիրք է գրել, բայց ինչ է գրել։ Այ խնդիրը դրա մեջ է։ Բովանդակության մասին մենք մոռանում ենք եւ ասում ենք, որտեղ են մտավորականները։ Այսինքն 15 թվականին, եթե հետ վերադառնանք 1915 թվականին հայոց ցեղասպանության ժամանակ, տեսեք մտավորականությունը բայկարում էր ամեն ձև, այո, կային որոնք որ խափնված էին։ Մոլորված էին, այո, բայց այսօր էլ նույն պատկերն է։ Մի քիչ անցեք ձեր անձնականից, ձեր հաստիկից, աշխատավարձից, մի քիչ անցեք այդ կողմ, Աստված իր ծառաներին չի մոռանում։ Դրա համար մի մտածեք, որ ձեզ համար վատ կլինի, անձնապես ինձ համար թող վատ լինի, եթե ընդհանուրի համար լավ լինի, խնդիր չկա, ինձ համար վատ կլինի, ոչինչ, ես չեմ ունենա այս աշխատանքը, ես կգնամ ուրիշ բան կանեմ, բայց ես կգնամ իմ այդպես ասած դարերի խորքից եկած ինքնության պաշտպանմանը եւ իմ ներդրումը ունենամ, որովհետեւ հարատևի իմ ինքնությունը, մեր արժեքները, այն որ հաջող ասում են, դե բան, էսի մերը չի եւ այլն։ Մի խոսքով ես օգտվելով առիթից ես բոլորին եմ ասում, մի քիչ անցեք ձեր անձնականից դեպի դուրս։ Ձեր դուրը որ բացեք բնակարանի, հարևաններ կան եւ եղբայրներ կան, քույրեր կան եւ որևէ մեկին, եթե որևէ խնդիր է լինում, դա ինձ հետ է կապված։ Այսինքն ես չմտածեմ, որ սա ինձ չի վերաբերում։ Պարոն Գրիգորյան, խոսենք նաև Արցախյան առաջին պատերազմից էի ուզում խոսենք։ Ինչ էր դա պարզապես պայքար էր մեր Արցախը հետ վերադարձնելու համար, թե դա ավելի ինչ-որ մեծ բան էր, որովհետև դա մտածողություն փոխեց։ Արցախյան շարժումը իմ պատկերացմամբ դա հայի զարթոնքն էր, հայի ազատության տենչն էր, հայի պայքարն էր անկախության համար։ Այսինքն, եթե մենք միայն կապենք Արցախյան շարժումը Արցախը ազատագրելու հետ միայն, որպես տարածք եւ մեր ժողովրդին ազատագրելու այնտեղ թշնամու ճիրաններից, դա քիչ է, բայց պատկերացրեք, որ մենք ազատագրվեցինք այդ պատերազմով, այդ շարժումով մենք ազատագրվեցինք եւ մենք վերջի վերջո կարողացանք ասել, որ մենք ամբողջ աշխարհում ներկայացնում ենք առանձին միավոր անկախ պետություն եւ ազատ ժողովուրդ, ազատ հայ ժողովուրդ։ Դրա համար ասենք ես այդ ժամանակ եմ դաստիարակվել եւ այդ ժամանակ ես եղել եմ այդ ամեն ինչի մեջ, այո, ուսանող եւ այդ ամեն ինչը տեսել եմ եւ մեր տղաների եւ մեր ժողովրդի անձնազոհության շնորհիվ մենք կարողացանք նորից ասեմ վերակերտել անկախությունը։ Դրա համար այնտեղ շատ մեծ արժեքներ կան, շատ ուղղակի պատերազմ չէր։ Զուգահեռներ տանում եք Արցախյան առաջին պատերազմի եւ 20 թվականի պատերազմի միջեւ։ 20 թվականը ինչ պատերազմ էր։ 20 թվականը իմ պատկերացմամբ, քանի որ ես եղել եմ այնտեղ, հաճախ եմ ասել դրա մասին, անհասկանալի եւ ամեն ինչ կար բացի իրական պատերազմից, խաբվածություն, դավադրություն, խարդավանքներ, վերջը
ուղղակի ես ասում եմ, որ Փառք ու պատիվ մեր բոլոր զոհված տղաներին, լույս տղաներին, որոնք որ իսկապես պաշտպանեցին եւ չխնայեցին իրենց կյանքը մեր հայրենիքի պաշտպանության համար, որը դրա համար եմ ասում, մենք չենք կարող, մենք իրավունք էլ չունենք մոռանալու, իրավունք էլ չունենք ասելու, որ Արցախը կորցրեցին կամ Արցախը մերը չէ։ Իրավունք չունենք։ Մի հատ մտածենք, մինչև խոսելը, մինչև ասելը, մեր այն հազարավոր տղաներին իրենց մասին մտածել, իրենց թափած արյան մասին, եւ ինչքանով ենք մենք արժանի, ինչքանով է բարոյական այդ ամեն ինչը մոռացության տալ, ինչքանով է բարոյական։ Ես ինձ երբեք թույլ չեմ տա եւ սա ինձ համար համոզմունք է։ Ես ապրել եմ այդպես։ Ես ապրել եմ Մոնտեյով, ապրել եմ Անդրանիկով, ապրել եմ Հայկ Նահապետով, ապրել եմ այդ Մաշտոցով, Նարեկացիով եւ մեր տղաներով, ովքեր որ կռվում էին կամավորի նման, լինելով ժամկետային զինվորներ։ Դրա համար մենք իրավունք չունենք այդ ամեն ինչը մոռանալու եւ ոչ միայն իրավունք չունենք մոռանալու գենացի մակարդակով։ Ոչ։ Մեր կյանքով, մեր ապրածով եւ մեր արարումով նվիրվածությամբ մեր ազգային ինքնությանը եւ մեր բեդությանը, որը որ էլի անկախացել է մեր ժողովրդի արյան գնով, այնպես չի, հեշտ չի եղել, եւ այսօր որևէ մեկը չի կարող դնել այդ ամենը սակարկության, որևէ մեկը։ 44 օրյա պատերազմի այդ քննիչ հանձնաժողովը նույնիսկ արդյունքները չներկայացվեց այդ քննության, ձեր կարծիքով ինչու այդպես արվեց, եւ արդյոք եթե մենք չկարողանանք իրապես իմանալ ինչ կատարվեց այդ 44 օրվա ընթացքում, կարողանանք առաջ գնալ։ Ես այդ հանձնաժողովների հետ կապ չունեմ։ Ես մի բան գիտեմ, որ ամենամեծ հանձնաժողովը մեր ժողովուրդն է։ Ամենամեծ դատավորը մեր ժողովուրդն է։ Իհարկե Աստված ինքն է դատավոր, բայց Աստված ասում է՝ «Ել ես քեզ հետ եմ»։ Ել գնա քո արժեքների հետևից։ Գնա քո այն բարոյական արժեքների, որոնք որ քեզ պահել են, տարբեր ազգեր ոչնչացել են, չկան արդեն, իրենք ուղղակի, իրենք իրենց ձեռքով փոշիացել են, բայց այն արժեքները մեզ պահել են, այսօր բերել են մինչև այսօր եւ տանելի են մինչև դարերի խորքը։ Դրա համար ասենք թե ինչ ծրագրեր են իրականացնում տարբեր հանձնաժողովներ եւ այլն, դա ինձ այդքան չի հետաքրքրում հիմա։ Նորից ասեմ, ինձ հետաքրքրում է մեր ժողովրդի զարթոնքը, մեր ժողովրդի այդպես մոլորված վիճակից դուրս գալը, մեր ժողովրդի այն որ հիմա խափելով տարել են դեպի հացը, պետք է արթնանալ եւ հասկանալ հացը ապրելու միջոց է, այո, հացը հայի համար պաշտամունք է, բայց այն իմաստով չէ, որ ամեն ինչ նյութականացնել, ոչ, հոգևոր արժեքները մեզ համար շատ կարևոր են, ընտանիքը շատ կարևոր է, իսկ մեր մեծ ընտանիքը հայ ժողովուրդն է։ Պարոն Գրիգորյան, մի հարց կա ինձ չափազանց շատ մտահոգում է եւ ես անընդհատ իմ եթերների ժամանակ խոսում եմ այդ մասին։ Ինչպես հայ ժողովրդին վերադարձնել իր երաժշտությունը։ Ռաբիզ լսողները այնքան շատ են, որ յուրաքանչյուր տաքսի, երրորդ տաքսի դուրը բացում ես, այնտեղից ռաբիզ երաժշտություն է հնչում։ Եվ գիտեք ինչ, ես նկատել եմ, որ այդ երաժշտություն լսողները այդ երաժշտությունը տարածում են նաեւ մյուսների, այնքան բարձր են լսում։ Այդ անճաշակությունը տարածում մյուսների վրա իրենց ոչ հայկական երաժշտությունը։ Ինչ պետք է անի հայ երաժիշտը այսօր։ Ոնց վերադարձնենք, որտեվ արդեն նորից գալիս եւ նրանց դիտումներն էլ են YouTube-ում շատ։ Գիտեմ։ Ես ուրախացել եի, որ Մոնտեյի երգը YouTube-ում
մոտ 1 միլիոն հասել էր իմ կատարմամբ, բայց հետո բարձրացվեց դասնյակ միլիոններով, ասենք թե այն երգերը, որոնք որ թրքաբարով երգեր են, որ եւ հայերենով են երգում։ Այստեղ շատ կարևոր բան կա, նորից գնանք դեպի բովանդակությունը, եթե երաժիշտը կամ երգիչը կամ որևէ արվեստի ներկայացուցիչ, եթե Աստված իրեն բնականաբար շնորհք է տվել, որովհետև այն բոլոր ռաբիս երգիչները բանը բավականին չափազանց շնորհքով են։ Խնդիրը այնտեղ չի։ Գիտակցությունն է։ Խնդիրը գիտակցությունը եւ այդ շնորհքը ծառայեցնելն է մեր ժողովրդին, այսինքն մի պահ պետք է մտածել, որ օրինակի համար յուրաքանչյուր երգիչ մեր զինվորը կանգնած է սահմանին, սահմանից այն կողմից լսում է նույն երաժշտությունը, որ այս կողմից է, դա իրեն համար խնդիր է, չէ որ զինվորը կանգնած է մեր ֆիզիկական սահմանը պահում է, դրանով նաև ուզում է, որ մեր բարոյական սահմանը, մեր մշակութային սահմանը պահված լինի, պահպանված լինի։ Այսինքն, եթե մենք բովանդակությունից դուրս ենք գալիս դեպի ձևը, որը հիմա շատ տարածված է, մենք ստանում ենք այս տարբերակը։ Իհարկե պետք է պետական հատուկ ռազմավարություն լինի այս ամեն ինչը շտկելու, տեղը բերելու, որովհետև երգը ապրեցնող է, իսկ եթե երգը ապրեցնող է, ինչ ձև ես ուզում ապրեցնել լսողին, հայեցի, թե օրինակ անհասկանալի, ադրբեջանա, թուրքա, չգիտեմ ինչական վիճակների մեջ դնես, կամ նույն երգիչները թող մտածեն իրենց երեխաների մասին, իրենց կենսաբանական երեխաների մասին, երբ որ մտածեն, կսկսեն նաև մտածել ոչ կենսաբանական երեխաների մասին նաև, այսինքն մի հատ մտածի դու այդ շնորհքը ինչին ես ծառայեցնում, չէ որ եթե մենք մշակութային սահմանը մեր խախտվեց, շատ դժվար է լինում բահել մեր ֆիզիկական սահմանը, դրա համար գիտակցումն է կարևոր, եւ արդյոք դու այդ աստվածային շնորհը դու օգտագործում ես քո անձնական հարստության համար եւ պատրաստ ես ամեն ինչ անելու, պատրաստ ես ինչ պետք է գերքեմ, դրա մեջ ես չեմ կարծում, որ բան կա, ազնվություն կա, սա ազնիվ չէ, աստվածադուր շնորհը մարդը, եթե ինքը հայ է, ուրեմն տվել է որովհետեւ հայի սրտերը, հայերի, մեր սրտերը լուսավորի, բայց լուսավորի հայեցի, հետո մի բան էլ ասեմ, ես դրա մասին շատ եմ խոսում, ովքեր են գողություն անում, ովքեր չունեն, լինում են հիվանդ դեպքեր, որ այդ գողությունը սիրում են, բայց հիմնականում, ովքեր գողություն են անում, իրենք չունեն, դրա համար գողություն են անում, մենք ունենք, մենք հսկայական ժառանգություն ունենք, ինչի եք գնում թրքական, ոչ թե թրքական երաժշտություններ, հատկապես Բաքվի այդ անընդհատ, որ այո, անցնում ես փողոցով, մեկ էլ մեքենաներից բարձր, այն որ մեծ դինամիկներ դրած մեքենայի մեջ եւ այլն հատկապես այն դգեր, այն նիվաները, որ հետևից ցածր, այնքան դինամիկ են դրել, բարձր sense թրքաբարո երաժշտություն, մեկ էլ լսում ես որ հայերեն է։ Հետո ես հասկանում որ հայերեն է եւ աղավաղված հայերենով։ Այսինքն դու դրանով վնասում ես քո մշակույթը։ Հայերենն ես աղավաղում, հայերենի շեշտադրությունները եւ այլն շատ եւ նաեւ մարդկանց մտածողության վրա ազդում է այս ամեն ինչը
մարդկանց մտածողության մեջ վրա ազդում է։ Եվ թշնամին էլ ասում է, դուք եք մեզանից վերցնում։ Այնքան շատ եմ ես կարծում չեք պատկերացնում։ Դե ես ասում եմ, մենք կարիք չունենք գողություն անելու, ճակերտավոր ասած էլի, եւ մեր երկիչները թող մտածեն, որ այն ինչ որ իրենք ունեն, լավ բան Աստծուց է, հայի գենն է։ Թող իրենք էլ լավ բան անեն։ Թող իրենք մտածեն, որ այդ ամեն ինչը շատ հոգիներ կարող են լուսավորել հայեցի ձևով։ Պետք չէ ջմրթել մարդկանց։ Եվ այստեղ մի բան էլ կա, պարոն Գրիգորյան, ասենք մեր թշնամին նաև ոչ միայն ուզում մեր հողը գրավել, այլ նաև մեր մշակույթը։ Այստեղ այս պայքարի մեջ առանձնահատկություն կա, այս հայ-թուրքական, որովհետև վերջերս նայում եմ ինչ որ գորգերի խմբում կամ արևելյան գորգեր, այնտեղ հայկական գորգեր են շատ դնում ու հայերեն գրություններ կան գորգերի վրա, խաչեր կան, բայց մերոնք նույնիսկ չեն կարողանում ապացուցել, այնքան ճնշում, այնքան մեծ է, բազմաթիվ թուրքեր Ադրբեջանում ընդդում են, չեն կարողանում ապացուցել, լացող սմայլիկներ են դնում։ Ուզում ասեմ մշակութային գրողը մեր մշակույթի վրա այնքան մեծ է, որ շատ մենք էլ պետք է լծվենք պայքարի բոլորով։ Խնդիրը այստեղ գրոհելու մեջ չէ։ Գրոհում են, որտեղ դու բաց ես թողնում։ Այդ եմ ասում, չեք պաշտպանում մեր մշակութային սահմանները։ Օրինակ, համար ես իմ ներդրումն եմ ուզում ունենալ այս հարցում եւ 8 տարի է ստեղծել եմ Արար Հայ ազգային արվեստի պահպանման կենտրոն։ Երեխաները այսօր արդեն 8 տարիների ընթացքում 8000 երեխա եւ մեծ հաջողել են մեր կենտրոններ, այդպես 9 մարզում կենտրոններ ունեն 46 համայնքում երեխաները սովորում են գորգագործություն միտեղ կարպետագործություն միտեղ ազգային ավանդական երգ ազգային ավանդական պար խեցեգործություն խաչքարագործություն այ մեր ոչ նյութական մշակութային ժառանգության տարբեր 14 ոլորտ ունենք այսօր որ երեխաները սովորում են հիմա եթե երեխան ինքը մեծանա եւ ինքը գիտի որ սա իրենն է ինքը բաց չի թողնի բայց երբ որ բաց ես թողնում կամ կասկածանքի դակ ես դնում այս ինչ երկա հələ մի հատ քննարկենք արդյոք մերն է թե ադրբեջանցիներինն է եթե դու կասկածում ես գործ չունես դու իսկ մենք պետք է դասերակենք մեր երեխաներին որ իրենք տեր կանգնեն իրենց այդ ժառանգությանը, որ հսկայական է, հսկայական, այո, դուրըդ բաց մի թող, մշակութային դուրըդ բաց մի թող, տեր կանգնի, և ոչ ոք չի կարող մոտենալ, ոչ ոք չի կարողանալու, եթե դու տեր ես կանգնում, նույնն էլ հողն է, դրա համար ասացի չէ, տեր կանգնողն է խնդիրը, հողը այսօր կարող է կորցնես ինչ-որ պատճառով, ասենք օրինակի համար բնակարան է, բնակարան եւ կարող է գործնես ինչ-որ խնդիր ես ունենում բան, բայց քո մեջ այդ ցանկությունը պիտի չկորի, որ հետ բերես եւ հետ կբերես։ Նույնն էլ այդպես մշակութային մեր ժառանգության հետ է կապված։ Այո, բաց թողնես, թուրքերն էլ կվերցնեն, ադրբեջանցիները հատկապես որտեղ իրենք զավթողական բնույթ ունեն, խնդիրը իրենց մեջ չէ, այսինքն իրենց խնդիրը իրենց հետ է։ Մենք պետք է պահպանենք, մենք պետք է տեր կանգնենք մեր արժեքներին, մեր այդ ժառանգությանը, որը որ մենք չենք մտածում, որ այդ հսկայական ժառանգությանը հələ մի բան էլ ավելացնենք, չէ, ինչ որ եկել է, մենք չենք ստեղծել, բայց գոնե պահենք, աչքի լույսի պես պետք է պահենք ու հանրայնացնենք, որտեղ շատերը կան, որ նույնիսկ իսկական հայկական երաժշտությանը ծանոթել չեն։ Դե էլի եմ ասում, դա իմ խնդիրն է։ Դա յուրաքանչյուր քո խնդիրն է։ Յուրաքանչյուր հայի խնդիրն է, որը որ դվյալ ոլորտի հետ առնչություն ունի։ Դու ինչ ես անում, որովհետեւ այդպես չստացվի։ Ես փորձում եմ անել ինչ-որ բան, եւ փառք Աստծո մեր երեխաները հենց հիմա 1050 իմիջիալից ասեմ այդ կան երեխա եւ մեծ, որոնք հաջողել են եւ այսօր էլ հենց հիմա 1050 երեխա ունենք, բոլորը անվճար են սովորում, որովհետեւ համոզմունք ունեմ, որ
մշակույթի ազգային մշակույթի զինվոր պատրաստելը այդ ձև պետք է լինի դու իրավունք չունես իրենից գումար վերցնելու հակառակը եթե տրանսպորտի խնդիր կա պետք է ապահովես նյութերի խնդիր կա պետք է ապահովես ամեն ինչ պետք է անես որովհետև հենց նպատակը զինվոր պատրաստելն է եւ այդ երեխան երբ որ մեծանում է եւ գիտի որ սա իրենն է ինքը զինվորի պես այդպես կպահի Պարոն Գրիգորյան, այ հայկականությունը հիմնականում պահպանվում է նաև իսկական լիարժեք հայկական ընտանիքում։ Դուք հրաշալի հայկական ընտանիք ունեք։ Լավ ընտանիք պահելու, լավ ընտանիքի բանաձև ունեք դուք։ Թե սերն է գլխավոր այդ ընտանիքում։ Դե ընդհանուր առմամբ ամեն ինչի հիմքում սերն է եւ սերը հենց վերջերս եմ մտածել ինչ է սերը հենց Աստծո գոյությունն է մեր մեջ։ Չհերանանք Աստծուց եւ ապրենք բանիվ ապրենք արժեքներով ընտանիքը արժեքներով է բախվում որովհետեւ ընտանիքի մեջ էլ շատ խնդիրներ են լինում հացիվ խնդիրներ են լինում բայց երբ որ դու ամրացնում ես իմ երեխաները կարծեմ դու գիտես որ փոքր ժամանակվանից առավոտ երբ արթնանում էին առաջին ասում էին բարի լույս Հայաստան հետո նոր հայրիկ մամա եւ այլն կարևորը ինձ համար ընտանիքի հայ ընտանիքի կարևոր ցուցանիշը լավ ընտանիքի պետք է ապրի Հայաստանի համար եւ պետք է ապրի Հայաստանով պետք է ապրի հայի ինքնության համար եւ պետք է ապրի հայի ինքնությունով չհեռանա որովհետեւ երբ որ հեռանում ես այս արժեքներ են մեծ արժեքներ են որոնց մեջ քիչ առաջ ասացի հայ առաքելական սուրբ եկեղեցին է երբ որ հեռանում ես նշանակում է դու հեռանում ես Աստծուց եւ երբեմն շատերը մեղադրում են ասում են Աստված երես է թեքել մեզանից սխալվում են Աստված բոլորիս հետ է մեր մեջ է մենք չհեռանանք այո Պարոն Գրիգորյան դες վերջում մի քանի բլից հարց ունենք այո բլիցել ունենք Եթե հնարավորություն ընձեռվեր մեկին վերակենդանացնելու, ում կվերակենդանացնեիք Դե այս ժամանակների համար մեզ Վազգեն Սպարավետ է պետք Արցախում երբ եք եղել վերջին անգամ Բլոկադայից առաջ ամենամեծ հանրահավաքին ես ներկա էի Պատմական որ ժամանակաշրջանը կուզեիք տեսնել Պատմական որ ժամանակաշրջանը Իրականում երբ հարցնում են ինձ որ ժամանակաշրջանում կպատկերացնեիր ապրել ես միշտ նախընտրում եմ այս ժամանակաշրջանը ինչու որովհետև այս ժամանակաշրջանը իմ պատկերացմամբ բավականին բարդ եւ ծանր ժամանակաշրջան է հայիս համար որի մի մասը այդ բարդության, այդ ծանրության, այդ դժվարությունների մի մասը ուզում եմ իմ վրա վերցնել եւ փորձում եմ Ինչ ասել է գեղեցկություն հայկական ձևով Ես սիրունն եմ սիրում Սիրունը շատ գեղեցիկ է Սիրունը սեր կա մեջը Օտարերկրացիոն Հայաստանի մասին 3 նախադասությամբ ինչպես կպատմեիք Ինչպես կպատմեի Հայաստանի մասին նախ կասեի որ մենք հայերս աշխարհի երեսին եկել ենք արարելու եւ մեր արարման բնորանը Հայաստանն է ամենակարևորն որ մենք երբ հեռանում ենք Հայաստանից ոնց որ ձուկը չէ հեռանում է ջրից զմերանի չէ ոնց որ ասում են քուչակը այո ես կասեի Հայաստանը սուրբ է
Հայաստանը վեհ է։ Հայաստանը քաղցր է, Հայաստանը անուշ է, Հայաստանը այն չի, այն ինչ որ հիմա սենց իրար հանդեպ հակադրության մեջ բոլորը այն չի։ Հայաստանը այն որ յուրաքանչյուր տուն կարող ես տակել որ ժամին եւ ինքը քեզ կընդունի, հյուրասիրի, այդ արժեքները ինձ համար շատ կարեւոր են, շատ։ Եվ շատ բան կարող եմ ասել եւ ասում եմ անընդհատ, ասում եմ օդար երկրացիներին հատկապես մեր հայրենագիցները այդ ամենը գիտակցում են դրսից որ գալիս են գիտակցում են բայց օդար երկրացիների համար մի բան հիշեմ չեմ երկարացնում չէ չէ ոչինչ դա էլ հիշեք ուրեմն ժամանակին ասորի ընկերներ ունեմ մեկը շվեդիայից մյուսը Միացյալ Նահանգներից եւ եկել էին այցելության Հայաստան ինձ հյուր էին ինձ մոտ եւ մի օր մեծը ասեց օրնոված է ձեր երկիրը այո մեր երկիրը օրնոված է Շնորհակալ եմ պարոն Գրիգորյան ես էլ